այսօր ուրախ ենք, չէ՞։ Ամեն։ Պարտավոր ենք ուրախ լինելու, որովհետև ուրախելու բան չունենք։ Ունեինք մի ժամանակ, բայց այսօր չունենք, ինչի համար, որովհետև մեզի համար ծնվեց փրկիչ է ծնվել։ Մեզի համար փրկիչ է ծնվել։ Եթե այն ժամանակ, որ ծնվեց, հրեշտակները ուրախացան, երկնքում, երկնային զորքերը ուրախացան, որտեղ այնտեղ ոչ թե միայն հրեշտակների բազմություններ ներկա, երբ որ հովիվներին ներկայացնում էր հրեշտակապետը Քրիստոսի ծննդյան մասին, այնտեղ ներկա էր երկնքի զորքերը, գրված է երկնքի զորքերը ներկա էին եւ Տիրոջ փառքը շրջապատել էր հովիվներին եւ ասում էին. այսօր ձեզի Դավթի քաղաքում փրկիչ ծնվեց, փառք Տիրոջը։ Այսի մեծ աշխարհուսենք էր բոլորի համար եւ տեսնում ենք, որ հրեշտակների փառաբանության խոսքերը երկնքի բարձունքում Աստծո փառք, երկրի վրա խաղաղություն, մարդկանց մեջ հաճություն։ Այսօր այդ հաճությունը, այդ ուրախությունը կա մեր մեջ, թե չկա։ Եթե չկա, դա ասում է մեր հոգևոր պակասության համար։ Հոգևոր պակասությունը շատ լուրջ խնդիր է, սիրելի եղբայրներս։ Հոգևոր ահավոր տկար պակաս վիճակում էին գտնվում այն ժամանակ Հրեաստանում, երբ որ Հիսուսը ծնվեց, եւ ինչի համար Հիսուսը, երբ որ ծնվեց, արևելքից, ասենք, խմբեր բերեցին, ոսկի գնդրուկ, ինչի համար օտար ազգի ժողովուրդները նվեր բերեցին։ Միթե մարդ չկար Երուսաղեմում, որ նրանք բերեին, կամ Երուսաղեմում այդ պատիվը տային Մեսիային, որ պիտի ծնվեր, միթե չգտնվեցավ մեկը։ Ինչի համար, որովհետև այդ ժամանակաշրջանում հոգևոր վիճակը Իսրայելի ահավոր ձևով ընկած էր, աշխարհակերությունը, սուտ քրիստոնեությունը, ոչ թե քրիստոնեությունը, սուտ աստվածապաշտությունը իրանց, չեմ ասում սուտ, որովհետև իրանք չէր հետարքում այն ինչ որ ասում էին, իրանք մենակ ասում էին, բայց չէին անում, ծանր բեռներ էին դրում մարդկանց ուսեին, բայց չէին անում, իրանց հետարքում էր միայն արծաթը, նրանց հետարքում էր իրանց շահը, Երեմիայի մարգարեության մեջ 6-րդ գլխում գրված այդ մասին, գրված է, որ նրանք չէր հետարքում ոչ մի բան, որտեղ նրանց պստիկից մինչև մեծը բոլորն էլ շահի ագահ են, մարգարեից մինչև քահանան բոլորն էլ ստաբաններ են եւ իմ ժողովրդի աղջկա վերքը բժշկում են թեթև, այսինքն հարևանցիորեն միշտ թարգմանության մեջ ասում է, որ ասում են խաղաղություն, բայց խաղաղություն չկա, այսինքն հարևանցիորեն բժշկել է, գիտեք որն է սերելի եղբայրներս, երբ որ տեսնում են վերքը, ախես ինչ արել, կանի մի հատ կապ եմ, դեղա քսում ու կապում է, էդի դեղ քսել պետք չի, ցավացնել է պետք, ճղել է պետք, թարախը միջից հանել է պետք, որովհետև էդի դու փաթաթեցիր խփի ոսկորին գանգրեն, դու թևը կկտրեն, այդ վերքը բուժել է պետք, նրանց էդի չէր հետարքում, գեղեցիկ խոսքեր ասում էին, բայց անցնում էին առաջ, եւ եթե նույնիսկ Հիսուսը ծնվեր Հրեաստանում եւ հրեաները բոլորը իմանային, այն ժամանակ Հիսուսին ամեն ձևով պիտի փնտրեին, որպեսզի սպանեին, որովհետեւ դուք բոլորը տեղյակ եք, թե ինչ տեղի ունեցավ Մատթեոսի ավետարանում գրված այդ մասին 2-րդ գլխում, երբ որ կարդում ենք, եւ երբ որ Հիսուս ծնվեց Հրեաստանի Բեթլեհեմում Հրոպտես թագավորի օրերումը, ահա արևելքից մոգեր եկան Երուսաղեմ եւ ասացին, որտեղ է հրեաների ծնված թագավորը, որովհետև մենք տեսանք նրա աստղը արևելքում եւ եկանք նրան երկրպագելու, եւ երբ որ Հերոդոս թագավորը լսեց, շփոթվեցավ եւ բոլոր Երուսաղեմը նրա հետ, եւ նա բոլոր քահանապետերին, ժողովրդի դպիրներին ժողովելով նրանցից հարցրեց, թե որտեղ է ծնվելու Քրիստոսը, եւ նրանք ասեցին նրան Հրեաստանի Բեթլեհեմում, որտեղ այսպես է գրված մարգարեի ձեռով, եւ դու Բեթլեհեմ, Հուդայի երկիր, բնավ փոքրագույն չես Հուդայի իշխանների մեջ, որովհետև քեզանից իշխան պիտի դուրս գա, որ իմ Իսրայել ժողովրդին հովե, այն ժամանակ Հերոդեսը մոգերին թագում կանչելով նրանցով ստուգեց այն երևող աստղի ժամանակը եւ նրանց Բեթլեհեմ ուղարկելով ասաց. գնացեք, ստուգ, իմացեք այն երեխայի համար եւ երբ որ գտնեք, ինձ էլ իմացրեք, որ ես էլ գամ եւ երկրպագեմ նրան։ Տեսնում ենք, որ նրանք թողեցին թագավորի պալատից գնացին, ճանապարհին այ մարդ, էս ինչ հոգևոր թագավոր է, էս ինչ աստվածապաշտ թագավոր է, մանագալիս Մեսիային,
թագավորին, որ ծնվել է, որ գա իրանց հետ երկրպագություն անի, իրան էլ ասեն էստեղ է, բայց հրեշտակը մոգերի միամտության համար ասում է, փախեք, գնացեք, ուտեղը չխասեք, որովհետև Հերովդեսը ուզում է ինչ անի, մանուկին սպանի, սիրելի քույր եղբայրներս, հոգևոր վիճակը տեսնում եք, թե ինչպիսին է, քահանայապետներ, գրված է ինչպես Եսայիա Երեմիայի թղթում նոր կարդացի, որ նրանցից բոլորը մեծից փոքրը ինչեր են, որովհետև նրանց պստիկից մինչև մեծը բոլորն են շահի ագա են, մարգարեից մինչև քահանան, որպեսզի իմանանք, թե այս խոսքերը ում է, արդյոք վերաբերում է այդ ժամանակաշրջանի մարդկանց, պետք է անպայման տեսնենք, թե ինչ է ասում հետագայում, պետք է իմանանք, թե Աստված կարող է ասել այն ինչ որ հետագայում պիտի լինի, իհարկե կարող է ասել, Եսայիա 42-րդ գլխում ենք կարդում, եւ 43-ում, եւ 44-ում, եւ տարբեր տեղեր Աստված դեռ չեղած բաներ ասում է, այսպես բան պիտի լինի, այսպես պիտի լինի, Եսայիա մարգարեությամբ գրված է, որ Մեսիան պիտի, Քրիստոսը պիտի աշխարհ գա, Էմանուելը պիտի աշխարհ գա, եւ երբ որ ժամանակ եկավ, կույսից ծնվեց մեր Փրկիչ Հիսուս Քրիստոսը, եւ մեր Հայր Աստվածը իր գեղեցիկ նուրբ ձեռքերով դրան դրեց մսուրի մեջ, օրհնյալ լինի Աստված, եւ ես Աստվածի ու համբերես նրա թուժիկը, թող Աստված փառավորվի սիրելի քույր եղբայրներ, ասում կաղացիկ ես ինչ ես ասում, եթե երկրորդը կարծածա չնե, այդ բաները չի ասի։ Իրոք գիտեմ, որ Սիմոն Ծերենին, որ երեխային գրգեց իր ագիրը, տեսան իմ աշկերը, Իսրայելի փրկությունը, իմ աշկերը տեսան, ինքը հենց էպես շփնեց, պատատեց, ծեղմեց կրծքին, չգիտեմ, ես գիտեմ, որ անպայման համբյուրած կլի, ոնց կլի, Հիսուսը իր ագիրը իմանում ու ինքը չհամբյուրել, անպայման, թաթիկները համբյուրած կլեր, ինչ որ այա, այնքան ուրախացավ, այսօր մենք էլ ուրախ ենք, թե չէ սիրելի քույր եղբայրներ, գիտեք, որ Հիսուս ձեր սրտերում ծնվել է, գիտեք, որ դուք եք մսուրն եք, որտեղ Քրիստոս ծնվեց, հալելույա, փառք Տիրոջը, այդտեղ Փրկիչը ծնվեց եւ Հերովդեսը, որին սատանան օգտագործում է, այսօր նույնպես ուզում է, այդ նույն ոգի, նույնպես ուզում է օգտագործի շատ մարդկանց, որ ձեզի ցավասի, որ ձեզի վնասի, դուք ոչինչ ես, դուք ինչ ես ներկայացնում քեզանից, դու ոչինչ ես, դու Աստծո ծառա ես, դու աշխարհի ամենահարուստ մարդն ես, ամենաերջանիկ մարդն ես։ Ինչ եմ այդպես ասում, դուք մի կարծեք, թե Դևոս Շաքարյանը պատականեր է իր գրքում, որ գրված է «Նայշաշլիվչե լյութի նա զիմլե» ամենաբախտավոր մարդիկ երկրի վրա, էդի պատահական չի գրված, էդի մենք եք ամենաբախտավոր մարդիկ, սիրելի քույր եղբայրներս, ինչ պատիվ արել Աստված մեզի համար, ներպես մեղավորների համար, իր միածին որդին ուղարկեց աշխարհ, առաջ աշխարհը ջնջեց, ոչնչացրեց, Նոյը շնորհ գտավ Աստծո առջև, եւ երկրորդ աշխարհը նույնպես ենթակա էր ոչնչացման, բայց Քրիստոս շնորհ գտավ Աստծո առջև, նա ասեց, ահա ես գնալու եմ եւ մարդկության համար իմ կյանքը դնելու եմ, որպեսզի ով որ հավատա չկորսվի, այլ հավիտենական կյանք ունենա, օրհնյալ լինի Աստված, սիրելի քույր եղբայրներս, ինչի համար ասում եմ, ինչի համար օտար երկրից խումբ բերեն, ոսկի ու կնդրուկ բերեն, ինչի համար, միթե Իսրայելում մեկը չկար սիրելի քույր եղբայրներս, եւ այսօր նույնպես, այսօր նույն ոգին, որ այն ժամանակ գործում էր, որ Հերովդեսը խրկեց, սպանեցին բոլոր երեխաներին 2 տարեկաններից մինչև ցածրերին, բոլոր երեխաներին սպանեցին, մտածելով, որ կարող է երեխաներ դրանց մեջ լինի։ Եվ դու պատմությունն ասում եմ մոտարապես մեկ ասում եմ 2001 ասում եմ 4000 երեխա մի խոսքով շատ երեխաների, բոլոր երեխաների 2 տարեկան հասակից ցած բոլորին սպանեցին եւ Ռաքելը ողբում էր իր զավակների համար եւ չէին կամենում մխիթարվել, որովհետեւ չկային, բայց հաստատ գիտեմ, որ հետո մխիթարություն գտա, որովհետեւ այդ ժամանակաշրջանում մեծացած երեխաները նրանք էին, ովքեր որ աղաղակում էին, խաչանիր, այդ երեխաներից մեկը կարող է իրանց երեխաները լինեին, բայց այսօր այդ երեխաները գտնում են փառքի մեջ, Տիրոջ անունը թող փառավորվի, ճիշտ է, սուկ էր, բայց այդ սուկը ուրախության թողեց Աստված, հետագայում տեսնում ենք, որ այդ բանը տեղի ունեցավ, որովհետև այդ երեխաները գնացին ուղիղ երկինք, սիրելի քույր եղբայրներս, թող Տիրոջ անունը փառավորվի, մեզ էլ այսօր ուրախության բարի լուր այսի, մենք անպայման արտավոր ենք ուրախանալու, երբ որ հատկապես կարդում ենք,
այս ծնունդի փաստը, թե ինչ տեղի ունեցավ, ինչքան հաճելի է, բայց այդ նույն ոգին, որ գործում էր Հերովդեսը, մեր օրերում էլ է գործում։ Այստեղ շատերը ապրել են սովետական կարգերի ժամանակ, իրանք լավ են հասկանում, թե Ստալինի ժամանակ ինչպես օրենքներ փոխեցին, ասենք Ուկրաինայի ջոջերից մեկը եկա, որի պատճառով Ուկրաինայի միլիոնավոր մարդիկ սովից մահացան, ջոջերից մեկը եկա Ստալինի մոտ ասեց, լսի, սրանց Քրիսմասը չենք, ծնունդյան տոնը չենք կարողանում կանգնացնել, ինչ անենք, որ դրա նման մի բան ստեղծենք, եւ նրանք այդ ամենը փոխեցին, տոնածառը դրեցին նոր տարվա համար, ձմեռ պապի սարքեցին, չգիտես ինչ էր, ինչ օյնբացություններ ասես արեցին, որպեսզի շեղեն, ասենք ճշմարտությունից, մարդկանց հայացքը դեպի ուրիշ բաների, բայց այդ ամենը մինչև այդ եղել էր, տոնածառներ էր եղել, բաներ էր եղել, պետք է անում էին ծննդյան տոնին, այդքան մեծ ու փառավոր նոր տարիներ չէին անում, բայց դրանից հետո սկսվեց նոր տարի, սկսվեց, երբ որ ժամը 12-ը խփում էր առաջին քարտուղարը, բաժակը բարձրացում էր շամպայնով եւ դիմավորում էին 10-ից հաշվում են 10, 9, 8 այդպես իջնում էին եւ երբ որ 12-ները լինում շնորհավորում էին, սկսեցին փառավոր ձևով անել, որպեսզի Քրիստոսի ծնունդը իբրդեմ նա շուքի տակ չմնալ սիրելի կուր եղբայրներ, այսօր ժողովուրդը ցնծում ուրախանում է Քրիստոսի ծնունդով, նրանք էլ ովքեր որ չեն հասկանում, մեր պատճառով որ չեն հասկանում, որտեղ չենք ասում, չենք վկայում, մեզի դրված է նրա համար, որ մենք վկայենք, մենք ասենք, Քրիստոս աշխարհ եկավ, աշխարհի լույսը, ես քեզի լույս եմ դրել, աշխարհի մեջ, հեթանոսների մեջ, հետ բոլոր ժողովրդների մեջ, ով որ հավատա չկորսվի այլ հավիտենական կյանք ունենա, և մենք այսօր այդ կյանքը ունենք թե պիտի ունենանք, մենք ունենք սիրելի կուր եղբայրներս, մենք ոչ թե պիտի ունենանք, մենք ունենք, մենք գիտենք, որ ինքն է ալֆան և օմեգան, մենք ինչ որ սկսելա փառքով ավարտին կհասնի, մենք օրհնում ենք նրա անունը, օրհնում ենք նրա սուրբ ծնունդը, ինչպես որ ուրախացավ Սիմոն Ծերունին, ինչպես որ Աննա Մարգարեվին 84 տարվա որբևայրի կին էր, միայն 7 տարի ամուսնու հետ ապրել, ուրախությանը չափ չկար, գնում, վկայում էր, առաջին միսիոներն էր կարելի ասել, գնում, վկայում էր ամեն տեղ, ասում էր, փրկիչացնվե, այսօր դուք բարի լուր ունեք, աշխարհուսենք ունեք, փրկիչացնվե, եկել ա որպեսզի ձեզի ազատի ձեր մեղքերից, Տիրոջը, մեզ ազատել է մեր մեղքերից, մեզ ազատել է մահվանից, մենք այսօր ասովորներ ենք, մեզի անուն ա տվել, ինքը հատուկ նպատակի համար եկավ, ինքը լավ գիտեր ինչի է գալիս, այս երկրի վրա լավ գիտեր, այդ տառապանքները իրան սպասում են, երբ որ Պետրոսն ասում է, այդ բանը չի լինի, երբ որ ասում է գնում ենք Երուսաղեմ, իսկ կմատնենք քահանապետների ձեռքը, ինձ խաչը կանեն, Պետրոս ասում է, այդ բանը չի լինի, քեզի հետինս անցի սատանա, որտեղ դու չես մտածում, Աստծո այդ մարդկանց բաները, ասիկի ես դրա համար եմ եկել, ես պիտի խաչվեմ, ես պիտի իմ արյունը թափեմ, որովհետև ես գառան Աստծո եմ, հալելույա, որովհետև միայն այդ գառան արյունը ուժ ուներ մեզի մաքրելու մեր մեղքերից և հաղթություն շնորհելու մեր մեղքերի նկատմամբ և աշխարհի և չարի նկատմամբ, այսօր սատանան իշխանություն չունի մեր վրա, Հերովդեսները իշխանություն չունեն մեր վրա, իշխանել որ ուզենան փոխեն, եսեք ինչ-որ բիզնիկություններ անեն, ասենք եկեք էլ հերիքա ասենք Merry Christmas, պետք է ասենք Happy Holiday, դու գնաք պապուտ ասա Happy Holiday, մենք ասելու ենք Merry Christmas։ Եթե որ մեկը երեխայա ունենում տան մեջ, այդ երեխուն չեն գալում ասում են, այս ինչ լավ, տոնական օր է, չէ, տոնական օր չեն ասում, ասում են այդ երեխայի անունը, այս ինչ լավ է, այսօր որդի է ծնվել քեզի, այս ինչ մեծ ուրախություն է, այդպես ամեն չարություններ անելով և նույնիսկ Եվրոպա Եվրոմիությունում 32 թերթ դեկլարացիա թե ինչա գրվեց, որպեսզի նրանք ովքեր որ ասենք պաշտում են Հիսուսին, Քրիստոսն են դիմավորում, իրանց խանութների կամ իրանց բիզնեսների վրա իրավունք չունեն գրել Merry Christmas, ասինքն Քրիստոսի ծննդյան մասին կամ չգիտեմ հոգևոր ինչ-որ բաներ, որովհետև ուրիշների զգացմունքները ցավացնում են։ Իրանք բոմբերը կապում են, բրեկներ էդում են, Ալլահ ախբար, պայթանում են, հազար ու գիրետներ են մերցնում, ասում է այդ բաներ են կարելի է իրանց ասելու։ Կոլեջներում Աշակերտ հելմա դասը ասելու, ես իմականություն եմ դասը, որ չասեք մենք դասնավա, հելմա դասը ասելու, ասենք մամեդագանա չէ,
Allah Akbar, nor smayla dasnase. Hoşvuk caz miyas, hoşvuk reçan mazesi çesam. Bas Kristosi hamar sartnere martuma ordev çar bokin amen ban anuma vorbisi inç ani vorbisi karvana martans uşadırıçına şehri Kristosi. Baş daragorçi sireli koryat banarız. İnçi hamar vorbedev en hokin vor aşharım angeşat astika. Իսկ են հոգի, որ մեր մեջ է, զորավոր է, սիրո, զորության, զգաստության հոգի է, Սուրբ հոգին մեր մեջն է, Հիսուս եկավ, եւ բոլոր նրանց հայտարարում էր, տոնի վերջին մեծ օրում, հայտարարում էր, հռչակում էր, ով որ ծարավատող ինձ մոտ գա ու խմե, ինչպես որ գրած նրանց ներսից պիտի բխի կենդանի ջրի գետեր, Փառքիրոջ այսօր այդ գետերի աղբյուրը մեր ներսն է բնակվում։ Այդ աղբյուրը Սուրբ հոգին է, որից բխելու են, դերքը մենք տեխնան, դերքը մենք հավատանք եւ օր-օրի աչք ունենանք, մենք չենք մնա նույն մարդը, մենք օր-օրի հոգեվոր աչք ունենանք, եւ այսօր ծնված Հիսուսը մեր ներսիդին, մեզի նոր մարդ է սարքում, թեկուզ կազմավորված չենք, թեկուզ պակասություն, թերություն ունենք, բայց մենք հավատում ենք, նա որ սկսել է այդ գործը ինչ կանի, ավարտին կհասնի, որովհետև շատ ուժեղ մասնագետ է, սրտի ինքը լավ գիտի ոնց անի, որ մեզի խոնարհեցնի։ Իսրայելին ասում էր, Իսրայել, ես դեդեր եմ դրել, որպեսզի իրա ձայնին ուշադրություն դարձնեք, ասում եք չենք լսի, Իսրայել մերժում էր, չենք լսի, այսինքն դեդը նրա համար էր, որպեսզի երբ որ տեսներ թշնամին գալիս է, զգուշացներ, փողերը հնչեցնեին, փողի ձայնին ուշադիր եղեք, Իսրայելն ասում է չենք ուզում լսել, չենք ուզում լսել, ախր թշնամին հասնում է ձեզ, թշնամին ձեզի կոչնչացնի, դուք պետք է լսեք, որ կարողանաք դուրս գալ պատերազմի, չէին ուզում լսեին, անհնազանդություն էին անում, այլ այդ օրերում էր, որ Քրիստոսը եկավ, սիրելի քույր եղբայրներս, այդ օրերում էր Իսրայելի ձեռքի վրա հռոմեական ձեռքը ծանրացել, Իսրայել ժողովրդի վրա հռոմեական ձեռքն էր ծանրացել, եւ Իսրայելը կոպիտ ազատ չէր կարողանում թփրտալ, ինչեւ անկա որ մեկին ուզում էին մահապատժի ենթարկեին, իրավունք չունեին մինչեւ հռոմեացիները թուղթը չստորագրեին, ինչպես որ մեր փրկին արեցին, որովհետեւ հрьяաները չէին կարող սպանել Հիսուսին։ Նրանք պետք է իրավունք վերցնեին հռոմեացիներից, Տիրոջ անունով բարավորի սիրելի քույր եղբայրներս, չեմ ուզում տխրեցնեմ ձեզ, ես ուզում եմ այդ ուրախության նորից լուրը նորից ձեզ ասել, Քրիստոս ծնվավ եւ հայտնվեցավ, մեզի մեծ աղետից, ամեն։